ամիտ կոլեգը նախևարի սատի ամույից ուրա, վինայիդան դղիստեսրիկշի արիս բևրի սակիտխի, ամիտով դրոս աղարգավակ ձել էպ, ամույից ուրա, բատնոս ամբը, նախևարի սատի ամույից ուրա դա աղարվակ ձել էպ, դրոս ամիտով բոդիս ուղթի. Բանո Սամոլ, կենց գարդակ, չաց էրիլիա, գիյորգի թևդորած է, դավի չավջանից է, կոբաս ու բելիանի, գիյորգի ծերետելի, դատոլ որդքի պանից է, մագրամ, վեր վագրձել է, կադավետի դղիսակը, դղիս է սիկզ է, բոտիշ սուղթի, վեր Գանսախիրվելի սակիտխեպի, Սակարթոլոս կարոնիս պրոյեկտի, Սակարթոլոս ադմինիստրացիու սամարթալ դաղղովաթա կոդեկշի ծուլեպի շետանի շեսախեպ մեզ ամեն մոսմերիտ կալվատոնի նաթիա Միկելարձ է։ Բանո Սերգո, պրոցետ Հոտիշ սուղթի դագետ մոտ մաշին տկենի վեք, օլեգիստույս տկեն, տկեն դագետ մոտ մաշին ատգիլի, պացրավա։ Բատոնո դավիտ, ոտիշ սուղթի, դրողուլատ, բոգձանդիտ, դրողուլատ, չայեց էրետ ռիկշի դա մոգիցև ռիկի, ոտիշ սուղթի Բարնո Սամվել, թկեն արգող ծեսիք, թու շելբը դայիկավետ հատգիլի, բոդիշ սուղթի, բարնո դավիտ, խելս միշլիտ, բոդիշ սուղթի, բարնո Սամվել, բեր գածրել, թա գանցխադեպի վեվիս թույս դրո ամոյից ուրա, ուկացրավատ։ Բարնո Սամվել, արգող ծեսիք, դայիկավետ հատգիլի, Բատոնո Սամվել, գետ խովատ, կենի վեք, օլեգևիս տույս դա դայեց մոտ կեն տույս ատգիլի ծոտաց իմ սիաշի, մեն ունտ խովտամ ատգիլ, սուկացրավատ, չէ միվ է պրակցիիս ձեղ սարմիվեցի սիտկու, այմի դովրով դրո ամոյից Մոյած ուետ պրես կոնպերենցիա թու շել է, ակ ամիս դրո էխլ առարը։ Բատոնո դավի, ձալի անդխով։ Բրիպինգի գավումարդոտ, բրիպինգի, պրակցիաշի դող տկատի, ոտիսույն։ Արլամենչի գավումարդոտ բրիպինգի դամշույթիտ։ Հավատանոն նաթի եկ տխողտ։ Հավատանանատիակ, տխով գելու։